Ալո։ Ան։ Ինչի՞ գնաց իր տենց։ Ես վստահ եմ, որ դու Սեդայի հետ ես խոսել։ Ու հիմա ինձ պատմի մանրամասն մասն, թե ինչ եք խոսել։ Մենակ խնդրում եմ չխափես։ Կարողա դեր հնարավոր է ինչ-որ բան անել։ Ինձ մանրամասն ասա, որ հասկանանք ինչ ենք անում։ Բայց կրկնում եմ, չխափես։ Լսում եմ, ասա։ Աննա, ինչ ես ուզում, որ ասեմ, Ռուբ։ Ոնց։ Աննա, այսքան խոսացի չհասկացար։ Թե չես ուզում ասես, որ չխափես։ Չէ, իրոք ոչ մի բան չի եղել։ Բայց ինչի՞ տենց արագ գառնց մի բառ ասելու գնացիր։ Ուղղակի սկսեցի ինձ լավ չսկալ։ Բա ինչի՞ չասեցիր, որ քեզ վատ է զգում։ Ես չեմ զգացել։ Ռուբ, մարդու հետ լինում ա, չէ՞, որ պահի տակ իրան լավ չզգա, մանավանդ իմ նման մարդու հետ, ում կյանքը լրիվ խառնվել ա իրար։ Հա, այնքան վատ, որ չկարողացար անգամ հաջողանել։ Բա ոնց հասարտում։ Ռուբ, պահի տակ վատ զգացի, տրամադրությունս ընկավ։ Ան, տեսնում ես, ոչ մեկս մի լավ օրի չենք հասկանում ինչ ա կատարվում, դու էլ կրակին լյուղ ես լսնում կողքից։ Ռուբ, ես երբեք չեմ հաշտվի ես ամեն ինչի հետ, երբեք։ Դու… Դերիք Ան, մենք բոլորս էլ գիտենք ես ինչ պատմությունը ու պետք է իրար օգնենք, կապ չունի ով ինչքան է մեղավոր։ Մենք պետք է իրար օգնենք, Արեգին ու Սեդային էլ։ Հիմա դուրդ գալիս ա, որ Սեդան մեր տանն ա, այդ գիտես ինչից ա։ Որովհետև նորմալ բան չորոշեցինք։ Հիմա դու պետք ա քեզ հավաքես ու հասկանաս էս պարզ ասացս բանը։ Չգիտեմ, Ռուբ, չես նեղանաչը, որ հիմա անջատ եմ ուղղակի քունը ստանում ա։ Չմտածես, որ հավատացի, բարի գիշեր։ Չլավա քնած չես։ Բան է եղել։ Հա, ես հենց նոր Ռուբենի ու Աննայի խոսակցությունն եմ լսել։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ, որ այդ աղջիկը Ռուբենիս կյանքից գնա։ Գիտեմ, որ այդ քո համար կարևոր է, բայց ես ավելի կարևոր բան եմ լսել։ Ինչ։ Լիս, հիշում ես, որ մենք միշտ մտածում ենք, որ այստեղ մի բան այն չի, որ այս պատմության մեջ ինչ-որ մի բան կա։ Հա, լիս, այդ կա, որովհետև ես նոր Ռուբոյի խոսակցությունն էի լսում ու… Ինքը ինչ-որ Աննային ասում էր, որ այս պատմության մեջ իրանք էլ են մեղավոր, որ իրար չեն օգնել, դրա համար ա Սեդան ստեղ, չհասկացա, բայց մի բան այն չի լիս։ Մի րոպե չեմ հասկանում, հիմա ինչ ա եղել, ինչ ասաց։ Չգիտեմ, լիս, չգիտեմ, ինչքան է, որ լսել եմ, այդքանն եմ ասում։ Սիրտս լավ բան չի վկայում։ Դե պարզ ա, որ լավ բան չի վկայի, բայց մենք պիտի իմանանք ինչ ա եղել, լիս, ես վստահ եմ, որ Սեմն էլ չգիտի, թե ինչ ա կատարվում, մենք պիտի իմանանք։ Դու շատ լավ գիտես, որ ես քեզանից ավելի շատ եմ ուզում, որ և Սեմի կյանքից այդ Սեդան հեռանա, և Ռուբենիս կյանքից այդ դժբախտ աղջիկը։ Հիմա ինչ ենք անելու։ Դեռ չգիտեմ, բայց մի բան պիտի անենք։ Լիզ, ես գիտեմ, որ դու կարող ես, ես գիտեմ, եթե դու մի բան շատ ես ուզում, դու այդ անում ես։ Հա, հեշտ չի, բայց ես կփորձեմ, հիմա մտածում եմ, կամ արտումից ես կարամ ինչ-որ բան ճշտեմ։ Շատ անհամբեր եմ, Լիզ։ Ես քեզ խնդրում եմ ուղղակի, հիմա միշտ ապի, արի ամեն ինչ հասկանանք, ու ես ասենց չեմ թողնի, ես թույլ չեմ տա, որ իմ ընտանիք մտնեն ու սենց հերթով քայքայան, հասկանում ես, ես հանգիստ չեմ կարան ստեմ։ Հանգիստ պարկ։ Լավ ես քեզ գում։ Հա, ինչի՞։ Ուղղակի հարցնում եմ։
Արսա։ Բայց ուր ժամին ինչի դեռ քնած չես։ Չգիտեմ, չեմ կարողանում քնել։ Չլինի վատ երազես տեսել։ Ես երազներ շատ քիչ եմ տեսնում։ Տեսնելուց էլ մենակ լավ երազներ եմ տեսնում։ Ինչի՞ քեզ վախենալու հերոսներ չեն այցելում, հա՞։ Չէ, չեն այցելում։ Չնայած ճիշտ է, քեզ տեսնող ցանկացած վատ հերոս միանգամից լավն է դառնում։ Ինպես էլի։ Բան չես պատասխանում, ամաչացիր։ Սեմ, քեզ մի հարց եմ ուզում տալ։ Ապա։ Ուղղակի ինձ վատ եմ զգում, հարցնեմ։ Ինչ ուզում ես հարցրա, հավատա, եթե հարցը դուրս չկա, չեմ պատասխանի։ Դու բժիշկ ես, ու քո մասնագիտությամբ չես աշխատում, ուրեմն ինչ-որ բան եղել ա, չէ՞։ Ինչի էլ չես աշխատում քո մասնագիտությամբ։ Լավ, եթե չես ուզում, մի պատասխանի։ Մի օր շատ ծանր օր էի ունեցել, ու իմ մարդու բերեցին, ով որ շատ վատ վիճակում էր, ու մենակ ես կարող էի իրան փրկել։ Այն էլ ինձ չհաջողվեց, այդ մարդը մահացավ։ Ես ինձ շատ մեղավոր եմ զգում։ Կներես։ Ճիշտ է, հետո այդ քննությունը անցկացվեց, ու ասացին, որ անհնար իրան փրկել եմ, բայց ամեն դեպքում ես ինձ շատ մեղավոր եմ զգում։ Քեզ մեղավոր մի զգա։ Ես վստահ եմ, դու ամեն ինչ արել ես, որ փրկես։ Հարցն էլ հենց այդ է, որ ամեն ինչ չեմ արել։ Իսկ… Ինչ ասա։ Չէ, ոչ մի բան, արդեն հարցիս պատասխանեցիր։ Բան էիր ասում, կիսատ թողեցիր։ Դե ասեցիր, որ այդ օրը ծանր օր էր, ու դու շատ վատ էիր։ Հա ու… Մարին կապունի հետ ամեն ինչի հետ։ Իրա պատճառով ես վատ եղել։ Արի ավելի լավ է հիմա քնենք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Լույսը կանչատես։ Խոսեցիր Աննայի հետ։ Հա, չի ուզում ոչ մի տեղ դուրս գա։ Լավ, այդպես չի կարելի, չէ։ Չի կարելի այդպես։ Ես ինչ ընտանիքը։ Մարդ աշխատանքից գալիս է տուն, որպեսզի այդ պրոբլեմներից հեռու մնա, ինձ մոտ լրիվ հակառակն է։ Ես աշխատանքից գալիս եմ տուն ու նոր պրոբլեմների մեջ եմ ընկնում։ Ընկնում մեղմ ասած, ուղղակի թաղվում եմ պրոբլեմների մեջ։ Չգիտեմ, Ալեք, արդեն չգիտեմ։ Ես ճիշտ ասած արդեն հույսս էլ կորցրել եմ, որ մի օր ընտանիքով հավաքվելու ենք, մի սեղանի շուրջ նորմալ զրուցենք, հույս չկա։ Քանի դեռ ինձ հետ ազնիվ չեք, այդպես է լինելու միշտ, սա հիշիր։ Ինչ է նշանակում ազնիվ չենք։ Քեզ թվում է ինչ-որ բան ենք թաքցնում, ամեն ինչ տեսնում ես, ամեն ինչ լսում ես։ Լավ, լավ, այն Արեգն էլ ոչ զանգում է, ոչ էլ բարեհաճում է գալ, չէ։ Չգիտես ինչի չի գալիս։ Գիտեմ, հասկացանք, կռվել ենք, հասկացանք, բայց այդ վեճը հո առաջին անգամը չէր։ Քանի դեռ այդ աղջիկը ես տանն է, Արեգը տուն չի գալու, հիշի։ Այդ աղջկան
Արեգը ձերքից բռնել է բերել է տուն։ Հո հյուր չի։ Հա, գիտեմ։ Ես եմ անդադար Արեգին սեր, հարգանք, ընտանիք քարոզել։ Բայց չի ընդունում ասածներս։ Մի պարզ պատճառով, էլյա, մի պարզ պատճառով Արեգը այդ աղջկան չի սիրում։ Բայց ի՞նչ անենք, ի՞նչ ես առաջարկում։ Առաջարկում եմ, եթե պետքա, որ Արեգը տուն գա ու այս աղջիկը գնա իր հոր տուն, ես պատրաստ եմ այդ հարցին լուծում տալ։ Այսինքն։ Ինչ այսինքն, ասում եմ, Ռուզանը պիտի գնա իրենց տուն, որ Արեգը գա տուն։ Հակառակ դեպքում ի՞նչ ես ուզում, որ ընդհանրապես Արեգը մոռանա այս տան ճանապարհը։ Ես Գագոյի հետ կխոսեմ։ Լավ, բայց այսպես ինչքան մնա։ Ճիշտ է, ես ընդունում եմ, ես եմ հակառակը պնդել, ես եմ փորձել արագացնել հարսանիքը, ես եմ ասել, որ այսպես ճիշտ է, բայց տեսնում եմ, որ ուրիշ ելք չկա հիմա։ Ինչ անենք, հետ ուղարկենք։ Ես ճիշտ է, ստիպված եմ լինելու Գագիկի առաջ էլի մեկ անգամ գլուխս կախել, բայց ուրիշ ելք չկա։ Եթե դու տեսնում ես, ինչ որ ելք ասա։ Չգիտեմ, ոչ մի երկ չեմ տեսնում, բայց մեղ կա այդ աղջիկը, առանց հարսանիք բերեցինք տուն, հիմա էլ ձեռքից բռնենք, տանենք իրանց տուն, խիղճ պետք ունենալ։ Բա ինչ անենք, ստիպելով ամուսնացնենք, հա, այդպես ավելի ճիշտ կլինի, կամ այդ աղջիկը իրեն լավ ազգալու դրանից հետո, այդպես իրեն ավելի հարմարա լինելու։ Ալեք, ուղակի երկրորդ անգամ այդ աղջիկը այդ ցավեն չի դիմանա։ Դու հասկանում ես, մենք էլ աղջիկ ունենք։ Մի հատ մտի այդ դրության մեջ։ Ես զարմանում եմ քեզ, որա գիտես։ Այս անորոշ վիճակը քեզ դուր է գալիս, հա՞։ Մտնում ես տուն, չգիտես, հարս ունես, թե չունես։ Տղայիդ ես փորձում գտնել, չգիտես, տանը չի։ Աղջիկը ցենյակից դուրս չի գալիս։ Էս ի՞նչ վիճակ է, այսպես ընտանիք է լինում։ Ամեն ինչ ունենք հանգիստ ապրելու համար, ապահով ապրելու համար, ամեն ինչ, ես ամեն ինչ անում եմ, աշխատում եմ, բայց չէ, ամենամեծ խնդիրները հենց մեր դուրն են ծեծում։ Քեզ թվում է դուր է գալիս այս վիճակը, բայց ի՞նչ անենք, ի՞նչ լուծում գտնենք, կասես։ Չի երևում, գիտես, որ քեզ դուր չի գալիս սա։ Չի երևում։ Քո նպատակը Ռուզանին այս տանը անիմաստ պահելն է, չեմ հասկանում ինչի։ Ախր մենակ անունով ընտանիք չի լինում, մենակ անունով ամուսիններ չեն լինում, համատեղ կյանք է պետք։ Ես արդեն այդ աղջկա առաջ ամաչում եմ, հասկանում ես դու։ Ես ամաչում եմ, ես լավ, ինքն իրեն այսպես ավելի լավ ազգում, ճիշտը կարծում եմ գնալն է, վերջ, ես ուրիշ լուծում չեմ տեսնում։ Չէ, ալիկ, իմ նպատակը դա չի, ուղղակին ստվում է մի ուրիշ բան պետք է մտածենք։ Դե ինչ ասեմ, եթե տղատ այդպես էլ պատասխանատվություն չունեցավ։ Ասա, մամ։ Արեք, ուր ես։ Մամ, ուրիշ բան ունես ասելու։ Արեք, հասկացանք, նեղացար, գնացիր, հիմա տուն վերադարձի։ Մամ, եթե ուրիշ բան չունես ասելու, զանգելես համոզես, հետո կխոսանք։ Չէ, հորդ հետ էի խոսում, որոշելա գնա Գագիկի հետ խոսա։ Ինչի մասին։ Ռուզանի մասին։ Որոշել է ասի, որ գա իր աղջկան տանի տուն։ Մամ ջան, դու իրան ասա, թե ինքը այդ հարցերը ինչ խառնվի։ Ես հասուն մարդ եմ ու իմ հարցերը կարամ լուծեմ։ Տեսնում եմ, ոնց ես լուծում քո թեմաները։ Այնքան ես անելու, մի փորձանքի գաս, Արեգ։ Ես իրոք չգիտեմ էլ ոնց քեզ բացատրեմ։ Մամ, հերիք ա, մամ, զանգես ու ինձ անընդհատ կյանքի դասեր տաս։
Էլի եմ ասում, մամ, ես հասուն մարդ եմ։ Հերիքա, զանգես ու ինձ խրատներ տաս։ Բոլորդ կյանքը սխառնում եք իրար, հետո ինձնից պատասխաններ եք պահանջում, ի՞նչ եք ուզում ինձնից։ Ինչ։ Ես ի՞նչ ես խոսում։ Ես ո՞նց ես խոսում հետս։ Ես եմ քո կյանքը խառնել։ Ես եմ քեզ փորձանքների մեջ գցել։ Ես ուղղակի ուզում եմ ինչ որ ձև քեզ օգնել։ Չնայած երևի արժանի եմ, որ նման ձև իմ հետ խոսաս, երևի մեղավոր եմ, լավ տղես։ Դու քո հարցերը լուծի, էր խոսք եմ տալիս, ոչ մի հարցի մեջ չեմ խառնվելու, կներես ինձ։ Նորմալ ամեն ինչ։ Հա։ Հաստատ։ Հա։ Դուրս են գալիս։ Դուրս գանք ինձ տար գործարան, հետո կորոշենք ինչ ենք անում։ Լավ։ Օգնեմ։ Ինչով։ Դե չգիտեմ, ինչ հատը։ Չեմ, մերսի։ Ես կբարձրացնեմ։ Աչքերս փակ կանեմ։ Վերջ։ Բան պետք լինի ասա։ Շնորհակալ եմ։ Բարի լույս։ Բարև։ Ոնց ես։ Լավ, Ռուբեն, ոնց է։ Նույնը։ Իրան տեսնեմ, նոր գնամ։ Հա, պետք անենց անել, որ մեկ-մեկ դուրս գաք։ Հա, բայց ստիպել պետք չի։ Բարի լույս։ Ալիկը տանը չի, եթե ուզում ես իրան տեսնես, գնա գործարան։ Ես եկել եմ, որ քո հետ խոսամ, մամ ջան։ Ինչ պետք էր խոսեցինք հեռախոսով, ասեցիր, ավելացնելու բան ունես։ Չէ, մամ։ Ինչը չէ։ Մամ ջան, կներես, դու գիտես ես քեզ ինչքան եմ սիրում։ Ու գիտես իմ համար ինչ կարևոր մարդ ես։ Դու ինչ որ պետք էր հեռախոսով ինձ ասեցիր։ Ինչ մտածում էիր ասեցիր։ Ես չեմ նեղանում։ Դու երևի ճիշտ ես։ Ես ով եմ։ Դու մեծ մարդ ես։ Ես ինչ խորհուրդ քեզ պետք է տամ։ Մամ ջան, դու ինձ ինչ խորհուրդ ուզում ես կարաս տաս։ Ինչ ուզում ես կարաս ասես, կարաս ջղայնանաս։ Դու գիտես, որ ես քեզ միշտ լսում եմ ու հասկանում եմ։ Ուղղակի հիմա, մամ, իմ վիճակը հասկացեք, էլի։ Ես գիտեմ, որ այսօր քեզ անիմաստ տեղը մեղադրել եմ։ Դրա համար այդքան բան ասեցիր ինձ։ Կներես, մամ։ Ես ես աշխարում ամենաքիչը քեզ կուզեի նեղացնել։ Մամ ջան, բայց խնդրում եմ, հասկացեք էլի ինձ։ Ես լրիվ ցնդել եմ, չգիտեմ, չեմ հասկանում ինչ եմ անում, իմ վիճակ կարակ պատկերացնեք դուք։ Ես հասկանում եմ, իմացի ես հավասար քո հետ տանջվում եմ, եթե կարողանայի կյանքս տալ, որ դու այլևս չտանջվեիր, իմացի հետ էլ կանեի։ Կանցնի, մամ ջան, ես ամեն ինչն էլ կանցնի։
միակ մարդն ես ուղակի, որ խնդրում եմ, որ ինձ հասկանաս։ Ու կողքս լինես։ Դու մի նեղվի ես, ես կեզ հասկանում եմ, միշտ կողքդ եմ ու չեմ նեղանում։ Չո հավատացի։ Ինչ անեմ, որ հավատաս։ Արեք ես չեմ նեղանում, ես ոնց կարամ քեզանից նեղանել։ Ուղղակի իմացի ես անընդհատ քո համար տանջվում եմ, ուզում եմ, որ դու ես փորձանքներից ուղղակի պրծնես։ Հիմա ներում ես քո անառակ որդուն։ Բարև։ Բարև։ Լավ եմ։ Պատրաստ եմ միտեղ դուրս գանք իրար հետ։ Հայրոք, միտեղ դուրս եկեք ամբողջ օրը այս աղջիկը տանը։ Մամ, մի նայ այտենց, ոչ մի բան չկա, հարցել մի տուր ինձ։ Դե, եթե ամեն ինչ լավ է, ես հետ այն տեղ եմ տանում։ Հետ կամ ու կփորձենք քեզ սայլակին նստացնել։ Կփորձենք, կփորձենք։ Ու դուրս կգանք։ Չեմ ուզում։ Ինչ երուբ, մաքրոտ կշնչես։ Տանն էլ ա լավ, այնքան որ տեղաշարժվեմ։ Լավ, ինքդ կորոշես։ Ինչ որ բան պետք ա քեզ։ Այս պահ ինչ է։ Սեդան մնում, հա։ Դե, նկատի ունեմ, չգիտեմ հարցս ոնց ձևակերպեմ։ Մնում, հա, ու մնալու է Ռուբ։ Սեդան եմ կինն ա, մենք շուտով ամուսնանալու ենք։ Ռուբ ամեն ինչ իսկական ա։ Նենց տպավորությունը, որ ուրախ չես։ Երբ որ դու ծանոթացար Սեդայի հետ, մենք միասին էինք ու դու գիտես, որ ինքը… Այդ կապ չունի։ Ախր, ես քեզ էլ եմ լավ ճանաչում։ Մարդ փոխվում ա։ Չես թողնում, մինչև վերջ ասեմ։ Ընդամենը ուզում եմ, որ աղբորդ համար ուրախ լինես։ Ախր, դուք ինչ կապ ունեք իրար հետ։ Մենակ այն, որ ամուսնանում ենք, կապ չի։ Չես ուզում հասկանաս ինչ եմ ասում, ես էլ չեմ կարում ասեմ։ Լավ, ես կասեմ։ Ռուբ, ես երեկ պատահական լսեցի, թե ինչ էիք խոսում դու ու Սեդան։ Ու իրականում հեչ լավ չի գիտես, որ դու փորձում ես իմ կնոջը հակառակը համոզել կամ անցյալ հիշացնել։ Դու ուղղակի չգիտես ինչ ա եղել։ Ինձ չի էլ հետաքրքրում Ռուբո։ Ինքը իմ կինն ա ու արածդ հեչ սիրուն չի։ Պատրաստ եղի, որ գալու եմ քեզ դուրս տանեմ։ Չեմ ուզում։ Ես չեմ էլ հարցնում։ Ասը։ Բարև, պապ։ Բարև։ Իմացա այսօր ինչ եք խոսել մամայի հետ։ Ու դու շատ ուրախ ես, չէ՞, որ ես քո փոխարեն հարցդ պիտի լուծեմ։ Պապ, հենց դրա համար էլ զանգել եմ, ոչ մի բան չանես։ Ինչի, ինչ որ բան ա փոխվել։ Կխոսանք, կասեմ, պապ։ Բայց խնդրում եմ, որ Գագոյին ոչ մի բան չասես, ես ինչ պետք ա կանեմ։ Thank you.
Որոշել ես ինչ ես ուտելու։ Չէ, սոված չեմ։ Որոշել ես էլի դիետա պահես։ Կարող եմ էլի ուշքդ գնա անգնես այն օրվա նման։ Պաստորեն հիշում ես։ Ես էլ չէի պատկերացնում, բայց հա։ Հիշում եմ համել, որ ինձ էլ էիր համոզում, ես էլ դիետա պահի։ Մի քանի ամիս էր միշտ չէիր ուտում։ Բայց ինձ թվում է դու տանը թաքուն ուտում էիր։ Չէ, երթվում եմ, այդ ընթացքում ոչ մի բան չեմ կերել։ Լավ էլի, Ռուզան, ես իմ աչքի տեսածին հավատամ, թե քո ասածին։ Մոռացել էիր ոնց էիր այդ խեղճ ավի հետ մենամարտի մեջ մտել։ Հերիկչի թաքուն եկել նայել ես, մի հատ է բոլորին ասեցիր խայտառակ եղա։ Բայց ես դրանից շահեցի, վերջապես սկսեցի նորմալ հաց ուտել։ Չգիտեի, որ այսքան բան դեռ հիշում ես։ Պատկերացրու, ես էլ չէի մտածում, որ այսքան բան կհիշեմ։ Հիշում ես, միշտ սենց էինք անում, ինչքան էլ լուրջ քննարկելու բան ունենայինք, գալիս էինք մի լավ ծիծաղում, հետո լրջանում էինք։ Իբր լրջանում էինք։ Ես կարողանում էի լրջանալ, իսկ դու չէ։ Լավ, հիմա այսքան խոսացի, որ վերջապես որոշես ինչ ես ուտելու։ Լավ, սպասի նայեմ։ Սպասում եմ, նայ։ Սեդա։ Ինչ ես անում այստեղ։ Պարոն Անանյանն է կանչել։ Ինչի համար։ Գործով։ Լավ ես։ Ոչ զանգում ես, ոչ հետաքրքրվում ես։ Վերջի վերջո ընտանիքդ ենք, քեզ այսքան ժամանակ պահել ենք։ Ես դա երբեք չեմ մոռանալու։ Չես մոռանալու։ Էլ մոռանալը բա ոնց ա լինում, հմ։ Հոպար, ես միշտ ձեզ շնորհակալ եմ լինելու։ Ուղղակի հարսիկ ասել է, որ չգամ ու չզանգեմ։ Ես էլ անում այն, ինչ որ ասել է ինքը։ Ինձ կներես, սպասում եմ։ Մենակ իմ անհամությունները հիշեցիր։ Քեզանից պատմեիր, որ… Ռուզան ջան, ես միշտ ադեկվատ որոշումներ եմ կայացրել։ Ուզում ես ասես, ես ադեկվատ չեմ եղել։ Հիշում ես, որ մի անգամ դու քեզ չոլկայիր կտրել։ Հիշում ես իմ վիճակը։ Հիշում եմ, դրա համար էլ համարյա այն օրվա առման ծիծաղս գալիս։ Ես քեզ խնդրել էի, որ մոռանաս։ Կներես, չի ստացվում մոռանալ։ Բայց ինձ մոռանալ ստացվեց, չէ։ Չեմ ուզում տխուր բաներից խոսենք։ Հա, կներես, չէի ուզում, ստացվեց։ Ոչինչ բան չկա։ Հիմա այս ժպիտներն էլ իրական չեն, չէ։ Լավ, ես գնամ լվացվեմ կամ։ Հանգստացի ամեն ինչ լավ կլինի։
Արմեն, ինձ ինչքան ես սիրում։ Նախ այդքան բարձր չեմ կարա ասեմ, որ բոլորը լսեն, երկրորդն էլ անչափա, ոնց ասեմ։ Ինչ բաց, արի գնանք դայանք տեսնել ինչ կա։ Արեգ, արի շատ պարզ ու իրար աչքերի մեջ նայելով խոսենք, խոսենք վերջնական, որովհետև այդպես ավելի ճիշտ կլինի։ Ես ինչքան էլ քեզ սիրեմ, չեմ կարա զորով կինդ դառնամ։ Ճիշտ կլինի, որ ես մեր տուն գնամ։ Կնել ես ինձ, որ ստիպված ես երկրորդ անգամ նույն բանի միջով անցնել։ Չէ, ուղղակի երբեք մեկի սերը չի հերիքի երկուսին։ Ես ինչքան էլ քեզ սիրեմ, մեկ ա, այդ հերիք չի, տենց բան մենակ երազում կարա լինի։ Մեղավոր եմ ինձ գումքու առաջ։ Դու ուղղակի իմ խնդրանքը կատարի, դու ինձ տարտուն, օգնի ինձ։ Ես ամեն ինչ կանեմ, Ռուզան, ամեն ինչ կանեմ, որ քո համար լավ լինի։ Չգիտեմ լավ կլինի թե չէ, բայց գիտեմ, որ այն ինչ որոշել եմ շատ ճիշտ է ու տեղին։ Կնելեսից բացի ուրիշ բառ չեմ գտնում, որ հիմա քեզ ասեմ։ Չէ, դու ամեն ինչ ճիշտ ես արել, մենակ մի բան ճիշտ չես արել, որ ինձ չսիրելով… Ես հիմա դրանից եմ խոսում։ Սխալս էներ, որ այս պատմությանը ես քեզ խառնեցի, հենց սկզբից։ Այդ պիտի չլիներ։ Լավ, ինչ եղել եղել ա, ոչ մի բան չենք կարա փոխենք։ Ես մենակ իմ մասին չի, որ մտածում եմ։ Ես ուզում եմ, որ դու էլ երջանիկ լինես։ Անկեղծ եմ ասում, Արեգ, թեկուս առանց ինձ, ուզում եմ, որ երջանիկ լինես։ Ես էլ եմ ուզում, որ դու երջանիկ լինես ու գտնես քեզ իրոք սիրող մեկին, գտնես մեկին, որ քեզ կգնահատի, քո տեսակը կգնահատի, ու շնորհակալ եմ, որ փորձում ես ինձ հասկանալ, բայց գիտեմ, որ այդ անհնար է լինելու։ Ես եմ շնորհակալ, որ սենց եկանք, ասեցինք, խոսեցինք, ծիծաղեցինք, երևի էլ որպես թշնամի չենք բաժանվի, ու սենց ավելի ճիշտ կլինի։ Ապրես։ Այսինքն երեք օրից փառատոնն է։ Հա, աղջիկս, բայց ես քեզ հետ ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Խոսքը վերաբերում է քեզ ու Արեգին։ Ուրիշ ժամանակ ես ինձ թույլ չէի տա ոչ մի բան ասել, բայց հիմա կարծես թե չասել չեմ կարող։ Հավատա ինձ, չկա մի հարց, որին ես լուծում չկարողանամ տալ, ու ես պատրաստ եմ հանուն Արեգի անել ամեն ինչ, իհարկե նաև հանուն քեզ։ Դու ինձ կարող ես վստահել, ինչպես կվստահի իր հորդ։ Ես գիտեմ, դուք հանդիպել եք, հետո ինչ-ինչ պատճառներով բաժանվել։ Ես պիտի իմանամ, ինչ խնդիր կա այդտեղ, ինչի ա դա տեղի ունեցել։ Հավատա, որ կրկնում եմ, չկա մի հարց, որին ես լուծում չկարողանամ տալ։ Ես սա ասում եմ
Վերջին անգամ ու այլևս մենք այս թեմային չենք անդրադառնա։ Այնպես որ լսում եմ քեզ։